Տուն հաճախորդին Ամերիա բանկի արշավի շրջանակում։ Ամերիա բանկը 2024 թվականի հոկտեմբերին մեկնարկել էր «Իմ Ամերիա, իմ Հայաստան» նախագիծը, որի շրջանակում իրականացրեց երեք արշավ՝ «Իմ Ամերիա, իմ Հայաստան», «Իմ Հայաստան, իմ ապագա», «Իմ Ամերիա, իմ տուն»։ «Իմ Ամերիա, իմ տուն» արշավի շրջանակում Ամերիա բանկն իրականացրեց մեծ վիճակախաղ՝ բանկի գործող և նոր հաճախորդներին հնարավորություն ընձեռելով շահելու բնակարան Երևանի նորակառույցներից մեկում։ Խաղարկությանը մասնակցելու համար հաճախորդները պետք է կուտակեին պրոմոկոդեր մինչև 2024 թվականի դեկտեմբերի 31-ը։ Ամերիան 12 ամիս բազմաթիվ խաղարկություններ և բազմաթիվ հետաքրքիր արշավներ է կազմակերպում մեր հայրենակիցների համար։ Տան խաղարկությունը մեզ համար խորհրդանշական էր և այն իրականացնում էր «Իմ Ամերիա, իմ Հայաստան» նախագծի շրջանակներում։ Այն իրենից հովանոցային նախագիծ արշավ էր ներկայացնում, որի միջոցով մենք իսկապես ցանկանում ենք մեր հայրենակիցներին ասել, որ պիտի ապրել, արարել և միասին կառուցել Հայաստանը Հայաստանում։ Ամերիա բանկի 5 և ավելի տարվա հաճախորդ եմ, մասնագիտական գործունեության շրջանակում և աշխատանքային և անձնական գործարքներն իրականացնում եմ Ամերիայի միջոցով։ Ամերիա բանկի հարմարավետության, մատչելիության, արագության և աշխատակիցների բարեհամբույր աշխատանքի մասին է պատմում «Իմ Ամերիա, իմ տուն» արշավի շրջանակում խաղարկության հաղթող Շուշանիկ Սարգսյանը, կիսվելով իր հույզերով և ուրախության մասին։ Շուշանիկը պատմում է, որ բանկից զանգ ստանալով ուրախությունը սկզբում կիսել է որդու հետ, այնուհետև զանգ տվել ամուսնուն։ Վիճակախաղը հաղթելու ինֆորմացիայի հավաստիության համար ևս մեկ անգամ զանգ է տվել բանկ, քանի որ չի իմացել, որ պրոմոկոդեր ունի հավաքած և որ վիճակախաղի մասնակից է։ Լուրը շոկային է եղել։ Էս պահին էլ էմոցիաներս էլի խառն են, ոնց այդ ժամանակ, երբ որ զանգեցին ինձ ասեցին, որ տեղի ա ունեցել Ամերիա բանկի վիճակախաղը, որի մասին, նու, լսել էի, գիտեի, որ այդպիսի բան կա, բայց չեմ իմացել, որ ես մասնակից եմ այդ վիճակախաղին, այսինքն ունեմ պրոմոկոդեր։ Ես ունեմ անձնական քարտային հաշիվ կամ բանկային հաշիվ, դա Ամերիա բանկում է, առաջինը եղել է Ամերիա բանկում, հիմա էլ գործընթացները, անդադ գործարքները Ամերիա բանկում ա լինում։ Մայ Ամերիա հավելվածի միջոցով ես կատարում եմ իմ բոլոր գործարքները, և արագ է և հարմարավետ է շատ։ Ամերիա բանկի մասնագետները նկատում են, որ այս դժվարին շրջանում «Իմ Ամերիա, իմ տուն» արշավի հիմքում ընկած է Հայաստանում ապրելու և հայրենիքում հիմնավոր հաստատվելու կարևորության, կյանքի որակի բարելավման գաղափարը։ Մենք ոչ միայն վիճակախաղ էինք կազմակերպել խրախուսելու համար օգտվել մեր ծառայություններից, այլ իրականում ունեինք մեկ այլ նպատակ՝ հնարավորինս ընդգծված ներկայացնել և փոխանցել մեր զգացմունքները կապված Հայաստանի, հայրենիքում սեփական անկյունը ստեղծելու, արարելու և բոլոր երջանիկ պահերը կիսելու հետ, փոխանցելով նաև մեր ոգևորվածությունը որպես պատասխանատու կազմակերպության, որպես հիպոթեկի հետ առաջնային ասոցացվող ֆինանսական կառույցի։ Իր խոսքում ասաց Ամերիա բանկի երկարաժամկետ բանկինգի թրայբի ղեկավար Վահրամ Գևորգյանը։ Վերջինիս խոսքով վիճակախաղի արդյունքները Ամերիա բանկի ձեռագրին համապատասխան եղել են բաց և թափանցիկ։ Վիճակախաղն իրականացվել է լայվ-սթրիմ տարբերակով և պատահականության սկզբունքով։ Շատ ուրախ եմ ներկայացնել, որ բնակարանը, որը գնվել է «Իմ Ամերիա, իմ տուն» արշավի համար, ներկայացված էր Ամերիա բանկի My Home էկոհամակարգում։ Ցանկանում եմ նշել, որ մենք շատ բծախնդրորեն ենք մոտեցել բնակարանի ընտրության հարցին, մասնավորապես մեծ կարևորություն ենք տվել, որ այն լինի նորակառույց թաղամասում, ունենա հարմար տեղադիրք, հարկը հարմար լինի, տեսարանը հարմար լինի, այսինքն մեր կողմից էլ փորձել ենք ամեն ինչ անել, որպեսզի բնակարանը ինքնին ոչ միայն էությամբ, այլ նաև իր պարամետրերով հնարավորինս գեղեցկացնի շահողի էմոցիաները։